սեր ունենալ նույնիսկ նրանց նկատմամբ, ովքեր ատում են ինձ։ Տեր Հիսուսը ասեց. «Ես չեմ ասել, պահանջ եմ դնում ձեր առաջ եւ իմ առաջ»։ Ո՞ւմ ասել Տերը. «Սիրեցեք ձեր թշնամիներին, բարիք արեք ձեզ ատողներին, օրհնեցեք ձեզ անիծողներին»։ Աման եկեք Հայաստանի բոլոր եկեղեցի մի հատ ասենց մարդ կգտնեք, սիրում են ճամարտակել, քարոզել, երգել, ապշեցնել։ Սիրում ես դու քո թշնամուն։ Ում համար ա գրել, փողոցայինի թե քրիստոնյայի համար, թե իր զավակների։ Սիրեցեք ձեր թշնամիները։ Կներեք իմ ռադիկալիզմի համար, կամ պետք է չքարոզեմ, կամ պետք է շատ խիստ ասեմ։ Սիրեցեք ձեր թշնամիներին։ Եթե թշնամուն սիրում եմ, բանատա քրոջը, բեգո եղբորս, ոնց չկա, ոնց չկարամ չսիրեմ։ Հո թշնամի չեն, հարազատ են, նույն հոր զավակներ են, բայց հաճախ եկեղեցի եկել տենում ես մեկը մեկին։